Գյումրի բոլորի կողմից սիրված ընտանեկան ամենօրյա ռեստորանը այժմ ներկայանում է Նորովի Old Gyumri, մի վայր, որը դարձել է բարձրորակ ուտելիքների և սպասարկման խորհրդանիշ։ Քյաչ մի սուշի, Նորթրիդ և Քանոգա Փարք քաղաքներում գտնվող մեր ռեստորաններում դուք կհամտեսեք հայտնի շեֆ խոհարարների կողմից պատրաստված սուշի լայն տեսականի։ Next Gen Vision առաջատար մասնագետների գլխավորությամբ գործող ճարտարապետների խումբ կատարում ենք բնակելի բիզնես հաստատությունների նախագծում, իրականացնում ապօրինի շինությունների օրինականացում, Դայանա Մաքթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ միքի արկ ու վաճառքի գործարքների լայն շրջանակ, օգնենք նաև escrow-ի հետ կապված գործարքներ իրականացնելու համապատասխան փաստաթղթերի պատրաստման և ձևակերպման հարցերում։ Հմուտ մասնագետները կարճ ժամանակահատվածում կտեղադրեն համակարգը, որից հետո ձեր տան կամ բիզնես հաստատության անվտանգությունն ու ապահովությունը կլինի ձեր ձեռքում։ Accurate Communication Services. Լոս Անջելեսում հայտնի Լուսնակ Դիզայն ընկերության հմուտ մասնագետները ձեզ կօգնեն շինարարության, ինչպես նաև ինժեներական գծագրերի հետ կապված բոլոր հարցերով։ Վստահեք մեզ ձեր նախընտրած անշարժ գույքի ամբողջական շինարարության ավարտն ու եզակի ոճը։ Ընթովում են պատվերներ, ձեր ցանկության դեպքում հին զարդը կփոխարինվի նորով։ Եվ սա դեռ ամենը չէ, մեզ մոտ ներկայացված են ոսկյա և ադամանդե զարդերի կրկնօրինակը չունեցող հավաքածուներ՝ Pegasus Jewelry, նրբագեղության և բարձր ճաշակի խորհրդանիշ։ Հայաստանում արտադրված Աֆշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի։ Մեծականակ գնումների համար զանգահարել 818 648 99 22 հեռախոսահամարով։ Ղազարյան ջան, ինձ լավ գիտես, առանց հանգստանալու աշխատում եմ։ Հա, մեկ էլ մի ինֆորմացիա էլ, ուրեմն գողսել են, մեկին ճամփել արդեն։ Ո՞ւմ ա ճամփել։ Էն մայորին խփողին։ Ոստը քաղաքից դուրս ա, թող տվյալ շրջանի ոստիկանությունը զբաղվի։ Ոնց էլ են, պետի գող չի արա, հենց ինքն ա կրակել։ Հա, հա, տոշնի եմ ասում։ Հետո լիպո։ Լավ ա էլի շեֆ, են ասել էին զակատանելու արդեն առիթ ունենք, մեկը ֆիզ ա տվել, էլ խփել ա։ Լիպո, ինչ անում եք, ուշադիր եղեք, սրանք առաջվանների պես չեն, նա կիքս տվեցին, կփագեն։ Հա շեֆ ջան, հանգիստ եղի, ամեն ինչ նորմալ ա։ Լսի լիպո, մի հատ գործ կա, աղբերական պիտի վիրուչա տանես։ Ես քեզ մի անգամ վիրուչա տարել եմ, չէ։ Հա, լավ, ասատեն ամլի ինչ կցավը տարեմ։ Արա չար ջան, որ ասում եմ, պենում ես, հիմա հասկցար ինձ աղբերս։ Աղբեր, մի բան հարցնեմ էլի, դու քրեականում էիր, չէ։ Ինչ եղավ, որ դու սեկար, հիմա լուրջ պաշտոնների կլներ, գործի կլներ աղբեր։ Արա չար ջան, դե որ լավ բաներ կմնա էլի ցավը տանեմ։ Հետո պտի Արյանըտ մեջ էլ էլ էտ մլից են, պրոստը մերկու բան կար, պտի իմանայի դրա համար։ Աշոտ, պաստորեն ուզում ես ասես, որ ես մեր կյանքն ավելի լավնա, հա։ Չար ջան, լավնա վատա տեսա, լուջես ես կանստեմ մուսը ռլնենք։ Չէ աշճան, այսօր պրոստը դրանք էլ վատ չեն զգում իրանց էլ, հա։ Աղբեր, հիմի ես քեզ բացատրեմ, հասկանաս ճիշտը, սա աղցելի ամիս վազում ես, չլվում ես, մերկոր 250,000 դրամ փող ես առնում, չէ հաշված մուտիլով չիտները, բա որ մի հատ էլ հանգարս լավավ տես քշում, սա աղորան գնում են հետևից հետ, հետ քեզ որ դուց, ուր դուց կպցրի հետ ավտոն, հեն ասենց լավ է էլի, համ լավ ավտոները քշում եմ, համ էլ փող եմ առնում, լավ չի։ Այդ մոմենտով ճիշտ ես ասում, բայց դե դրանք էլ գիտես, պագոն, աստղ, մեդալ, հա՞,
Դու այդ ցավտանը մենա մեթ հարևան ունենք 35 տարիա թաղայինա տունել մեդալ, էլ պատվոգիր, էլ կոչում, ամեն ինչ ունի։ Բայց գալի մեզնից է պարքով փողոզում, այ աղբեր։ Էդ չի դրանց աբրածը։ Դոր այ աղբեր խո այդ մեդալով տուն ես պահելու։ Խո երեխու չես ստանելու, ասես առես մեդալը կեր։ Կամ կնգատ գնաս ասես անես մեդալը կապի շորիտ։ Աղբեր էդի կյանք չի այդ ցավտանը։ Какие люди без охраны? Это ж медаль, пагон, бан. Это и мета вещей бамбасу. Глей! Ох, ох, сурени, что? Ох! Ох! Это какие-то тагаэс. Мартик Бермуру кем паун, дуэль будэс паума. Ինչ կա։ Սուրենի ճապրասկենա։ Մելը պրիզնա տարի։ Կարող ես զվում кайֆ մայֆա ուղարկի առանց մեզ քաշելես։ Հմ։ Ոսի չունի։ Տունը բռնվել ես։ Երանի չեր տունը բռնվե։ Եա, ես կան լուրջ ավիճակը։ Արա դե ոնց ասեմ իրեն։ Այդ են Աբրանքը, որ եկել էր ստեղ։ Հրավիրել այնց մի տեղ հաց ուտելու։ Հա, այն Դանիելայի հետ է, շեֆ ջան։ Օրո։ Էսի են վերևներից է, սովորականներից չի։ Լիպո, արի դու գնա հետ, էլի ես մի ձև պրծնեմ աղբերս։ Ղազարեն ջան, ցավը տանեմ, գիտես քո ասած օրենքա իմ համար։ Բայց ես մեկը չէ էլի աղբորպես։ Լսիք էլ Սուրենի չին ուղարկենք։ Չէ, Սուրենի չին ասեցի փախավ։ Ոյ արա հորս արավ ես ինչ որն եմ ես ընգելա։ Ինչ անես Ղազարեն ջան, վարշության պետը դու ես, ցավը տանը մեր գրուզներ քո վրա, պետի պարքով, պատվով տակից դուրս գաս։ Արա դե ձենըդ կտրի է, պրոսը գործի մոմենտով ա պետք, դենց լրվել եմ։ Արա, զվու, արա, արա զվու մի աս, արա, արա մի զվեր աս, արա, արա սկայպով զանգելա, մտելա պլանի դաշտը, արա, ուսենց ծույցա տալի ասմա վիլիկ, նայի, վիլիկ, նայի, արա նայում եմ արա, արա նայում եմ արա, արա էտ ինչ գոլեր են արա, Հետ ինչ կոլեր են զվով, արա զվոչի զվերա, զվեր արա վիլիկ, արա գող էրա գլխիտ, վիլիկ, ող, արա ոնց որ սայատնով են կասեր, դում պլան, կաշացատ պլան, ուր մի թույնի իս դիմանամ, ծավը տանեմ Սուրենի ջան, Ես ոնց որ մտար Սայատնով, հա? Չէ, խանջան պրոպկի մեջ կայնած մլապ էր։ Հարա հորը սարև, դեմք եք դուք։ Հարա չար ջան, որ ասմ եմ մեր էդ հետաքրքիրը չես հավատում։ Հել է ուր ես։ Սուրանի ճախպեր, ասեմ որ, չարջ ընգերս, արդեն մեր աղբերնա։ Ջոգած աբեր, ջոգածը, որ ստեյա, ուրեմն պրոբլեմ չկա։ Չարջան, աղբերս, դու մեր հետ ես, դու պրոբլեմ չունես։ Ուրախ եմ, ցավները տանը։ Աղբեր, Ղևոնդի չի հետ էինք, սաղիտ էլ բարևում էր աղբեր ջան, արա ճիշտնեսըդ էդ զվոյի ղրգածից ասի մի ծխել, արա մի մող քաշեց արա կորավ էդ մարդը, տոլի գնաց, տոլի ինչ եղավ, արա
կամ էլ ես արագեկը, ինքը մնաց պրոպտի մեջ։ Ոբշմ, մետ խարը պատմություն աղպել, չէ մնաց պրոպտի մեջ աշկիս։ Ադելա, ինչ եմ խորացը, Չարժջան, ուրախ եմ ապել, որ դու մեր հետ ես, մեր աղպելն ես, դու ուրեմը պրոբլեմ չունես, ընկեր ջան։ Լսում եմ, Գորջան։ Լավ բան չկարավ, հիմա ես կեզ մի հատ բան կասեմ, կարողա դուրը չգա։ Գորջան, այդ ինչ պետի ասես, որ իմ դուրը չգա, ցավը ծանում, դու իմ փոքր աղբերն ես, դու իմ ձեռքերի վրա ես մեծ ասել, համ էլ մեր ընտանիքի անդամն ես, այդ ինչ պետի ասես, որ իմ դուրը չգա։ Հրավ ջան, գիտեմ, կարողա դժվար ընդունես, բայց հարցը սլայի մասին է։ Գորջան, ես քեզ քանի անգամ եմ խնդրել, որ սլայի անունը չտաս, Աստված նրա հետ։ Չէ, Ռաֆ, էսի այդ սիտուացիան չի ապեր, բանը բանից անցել է։ Լսի, Ռաֆ, ցավը տանեմ, ուրեմ, հրաչին, խպել ասլեն, հլ այդ միկում, ու այդ սլեն, որ այդ գողի կերպարը հակել, որ ոձի ինքը գողա, բայց իրականում ինքը ոչ թե գողա, այլ պրոստը միած ստուկաչ։ Գոր, ես քեզ նորից եմ խնդրում, սլեի անունը հանգիստ թող, ճիշտ է, ես վերջի շրջանում նրա հետ հարաբերություններ չունեմ, բայց դու ինձ արդեն երկար ժամանակ ճանաչում ես, դու տեսել ես, որ ես մի անգամ ինչ-որ մեկին ստորացնեմ, ինչ-որ մեկի մասին վատ բաներ խոսամ, այդ տեսակ բան չի եղել, չէ։ Որպեսզի ես քեզ չվիրավորեմ, դու էլ ինձ չվիրավորես, ու իրարից չնեղվենք, արի ես քեզ մի հատ հիմա բան ցույց կտամ, դու նայ։ Սնայ։ Սելեն, դու բաբշե ինչ պրոբլեմ ունես, ինչ ա պետք ես անեմ քո համար, ում ա պետք բաբշե փագեմ կամ նեղացնեմ, Դե որ ասում ես, են Սոչի գովգուգոն ա գալի, դրան ա պետք մի հատ պարկսնեն ասֆալտին, ու զաչումարի տանեն։ Պրոբլեմ չկա, հարց չկա, դու գիտես, որ ես քո համար ամեն ինչ կան։ Ինչ ես որոշել ունես։ Պիտի սլային շամպես սատկասնեմ։ Գորջան, հիմա հանգստացի ու ինձ լսի, հա, եթե հիմա դու դրան սատկացնես, նրա համար այդ մեծ պատիվ կլինի, որովհետև ոչ բոլոր գողերը ճիշտ չեն հասկանա ու քեզ չեն ների,
ու այդ տականքի համար մեծ պատիվ կլնի գող մեռնելը։ Հիմա այն, ինչ որ դու ինձ ցույց տվեցիր ու պատմեցիր, Գորջան, ես այդ ամենը կպատմեմ իրա կոլեգաներին ու ցույց կտամ, ու նրանք այդ հարցերը կլուծեն, ու ինքը կսատկի ոչ թե որպես գող, այլ սուկը։ Լավ գիտես, ես եկա քո մոտ, որ քո հետ խորհրդակցեմ։ Ես սրան պետք է սատկացնեմ, ես իմ վրեժում։ Լավ, կխոսանք դրա մասին, այն ինչ որ պետք է քեզ, այդպես էլ կանես, մի րոպե։ Գոգո ջան, բարև, ո՞նց ես։ Ես լավ չեմ, Գոգո ջան, հիմա այնպես բաներ տեսա, ունես բաներ լսեցի իմ աչքով տեսա, որ լավ չեմ, Գոգո ջան, հեռախոսի բան չի, դու Գորին հիշում ես, իմ փոքր աղբորը, որ ոստիկան էր, դե Գորը կգա քո մոտ, համ բան ցույց կտա, համ էլ բան ունի ասելու։ Լավ, Գոր ջան, հիմա նայ, թե ոնց ենք անում։ Լսում եմ։ Կանչել ես, շեֆ ջան։ Ոնց է գործերդ։ Պրոբլեմ չկա։ Էդ քեզ թվում ա, թե պրոբլեմ չկա։ Դու որ չես տեսնում, դա չի նշանակում, թե չկա։ Ինչ որ բան կա, որ ես չգիտեմ։ Պետք էլ չի, որ իմանաս, դրա համար ես կամ։ Ես գիտեմ ու ես շնորհակալ եմ դրա համար։ Այդ քո շնորհակալությունը գիտես որտեղ մտցրել։ Մի խոսքով, լսի ինչ եմ ասում։ Մի հատ խնդիր առաջացա, պետք է շատ արագ լուծում տրվի։ Ինչ կարգի լուծում տամ։ Վերջնական, ռադիկալ։ Ինչ եղանակով։ Սա է մեր պրոբլեմը։ Վթարդ է տունավորում։ Ինքդ որոշի, ոնց լուծես հարցերը։ Չէ, թող ցուցադրական լինի, որ մյուսների համար դաս լինի, որ մեր ասածները չմերժեն։ Ես հասկացա, ինչ ժամկետների մեջ։ Հլը երեկ Աշոտ։ Կարամ կողքից մարդ ներգրավեմ։ Չէ, անձամբ դու կանես։ Հեղավ, հասկացա։ Բգնա։ Լավ, կապի մեջ եմ։ Հավի, հագորդ։ Դուրը պագի, մի պաստին գրավեմ, մարդ չու մտնի, ես խոսալու բան։ Հնդիր չէ, գեղվեմ, հոնգրնում։ Սվետա ջան։ Ողջույն։ Ողջույն։ Ո՞նց ես։ Նորմալ։ Նորմալ։ Հրմարվել եմ արդեն։ Ձենատ մի տեսակա, Իվան, դես։ Գիտես, երկիչ երկչույների խոցելի տեղնա կոկորդը։ Հաղա կովիդ ես, անալիս տվեմ ես։ Թեստավորվել եմ նորմալ։ Հա։ Ո՞նց ա։ Կոնյակը։ Ես կագրած դավա մի հատ։ Այ, ձենք տպացի, բարվ տեսանք։
Ինչ կա? Ինչ ասեմ? Ոնց հանգերդ? Ինչ կա? Դրանից գլուխ չեմ հանում, անկեղծ ասած։ Հանի, հետև ես կեզ պետք ասովորասնեմ, քանի տարի արդեն դրա հետես։ Դեռ ոստիկանությունից, 5-6 տարի կլինի արդեն, տարիներն էլ եմ խառնել։ Սվետ, 6 տարի է հետնես, ու չես կարում դրան ծակես։ Ախր Վարդանյան ջան, ինչի դրանք քրեականից հանեցիք, լավ էլ աշխատում էր էլի, հիմա դարձել է կրիմինալ, ինչեր ասես որ չի անում, ինչ զիբիլ ասես քթերը չի քաշում։ Սվետ, դու հենց դրա համար ես Աշոտի կողքը, որ ինչով որ Աշոտը զբաղվում է, ֆիքս ես։ Վարդանյան, ես ես ընթացքում այնքան ինֆորմացիա եմ տվել Աշոտի պահով, որ դրան մի 10 անգամ պետքա ձերբակալած լինեիք, մի 5 անգամ էլ մեռած պետքա լիներ։ Ինչի դրան չեք բռնում, համ ես կպրծնեմ, համ դուք էլի։ Դա արդեն մենք ենք որոշում, թե ում կբռնենք, ում կդատենք։ Դու քո գործ արա։ Ցավը տանեմ, վախենում եմ ես, հասկանում ես արդեն։ Դրանք որ իմացան ես քո հետ եմ, վերացնեն ինձ ուղակի։ Նախ մի վախեցի, ու ինչի պետք այմանա մեր կապի մասին։ Նսի, եսի վերցնում ես, տեղադրում ես են շորի մեջ, որ Աշոտան շատ ահակնում, հավանաբար կուրտկայի, են հաստ կարի հարանքը։ Ես կարևորը։ Okay. Դե իմա լսի, ամենը կարևորը, ինչ եմ ասում կեզ։ Մոսկվա։ Ձեզ. Բանուս, անգով ճել։ Ոնց ես, սելե։ Լավ, ցավը տանեմ, մեծ աղբեր։ Լավ կլնես, բա ինչ կլնես։ Դե ցավը տանեմ, սաղս լավ ըլնենք։ Սաղս չեն կարա լավ ըլնենք, քանի որ մեջներս կռիսկա։ Դե եթե կռիսկա, ասեք նակազատ անենք։ Լսի, արա, այդ կռիսը դու ես։ Չջոգի, արա, ես իմ հետ ես, աչոտ բդի տասը ասասների թմար։ Լա հանգստացի նստի ես, ես աղա աղբերների մոտ կտամ աչուտըտ։ Նստիլը։ Գուգո, լսում ենք քեզ։ Գուգ ջան, հլը մի ռոպե աղբերես, միչև Գուգոն իրան ասի, սլե, ես քեզ հարց ունեմ տալու, ու ես աղբերների դեմը պետի դու պատասխան տաս։ Ասա, լսում եմ, բարիս։ Հիմա դու մեզ ասա, դու գող ես թե կիլեր։ Ինչ կիլեր, այ աղբեր ջան, ես գող եմ։ Բա որ գող ես, խես կիլերություն անում։ Ես ինչեր եք վրովս խոսում, կարա կաչոտ տակ։ Սրլե, դու մարդ խփել ես, ես վերջերս։ Ես հո կիլեր չեմ, մարդ խփեմ, աղբեր։ Ես չեմ ջոգում, արա, համ սարքի կիլեր, համ սարքի կռիս, սրա տակիս կարակ դու զգակ։ Հա, սպասի, լեսին այդ են համ սրա տակիս ոնց ես դու զգալու։ Սուկա,
Ու դու խփում ես զոհված զինվորի հորը իր տան մեջ։ Աղբեր, էսի մոնտաժը, էսի ես չեմ։ Չհասկացա՞ Կրուտիտ ես ուզում ելնես։ Հլը մի ռոպե, Բորյաճան։ Սլը, հիշում ես, որ պտի գայի Հայաստան, դու ինձ պտի դիմավորեիր։ Հիշում ես։ Ա, աղբեր, ոնց չէ։ Բախի չդիմավորիր, ընկեր։ Գուկ ջան, չստացվավ։ Պրոբլեմ կար մենթերի հետ, ասի քեզ էլ փորը չտամ։ Այն մենթերի հետ ու մետ աղբերությունս անում, փողերը կիսվում, զակազներս ընդունում, ծնունդների վախտը թամադայությունս անում, այդ մենթերի ապիճան։ Գուգո, ինչ ես ուզում ասես։ Ես որ եկա Երևան ինձի օպերա պարկսրին ասֆալտին, խայտառակարին, նկարին, հետո 5 րոպե հետո բաց թողին, դու կուրս էիր դրանից։ Հա, Գուգ ջան, բայց ես դա պրիչում։ Բայց դու պրիչում։ Աղբեր, քեզ մենթերը բռնը պարկսել են ասֆալտին, ես դա ի՞նչ կապում եմ։ Արա, այդ քու կարճուղ հեղով ուզում ես դա կռուտի դլնես, արա, լեզին այլը։ Այլը։ Բաբշե, ի՞նչ պրոբլեմ։ Ի՞նչ ա պետք ես անեմ քո համար։ Ո՞ւմ ա պետք բաբշե փակեմ կամ նեղացնեմ, հա։ Դե որ ասում ես, այն Սոչի գովգուգոն ա գալի, դրան ա պետք մի հատ պարկսնեն ասֆալտին ու զաճումարի տանեն։ Պրոբլեմ չկա, հարց չկա։ Դու գիտես, որ ես քո համար ամեն ինչ կարող եմ։ Կարող ես էլ ամանտաժարը։ Պաստորեն քո զակազով ինձի պարկսրին ասֆալտին էլի արա։ Գոնե դու գաս դիմավորես, մենթերին ես ուղարկում դիմավորան։ Արա, այս ու գա։ Աղբեր, ձենդ կդրի արա։ Սլե, մի քանի տարի առաջ ես եմ քեզ գող ճանաչել։ Հիմա այսքան գողերի մոտ ես ասում եմ, դու գող չես, դու բ***ես։ Ռավ, ստե աղբերներով սխոտկա ենք անում, ասեն, որ դու էլ տեղյակ լնես, Սլեն էլ գող չի, բ***ա, բոլոր տղեկի պրագոները։ Դու վերջին անգամ ես ասենց տղեկի հետ նստում, վեկաց ու սիկ տիրելի։ Սավը տանեմ, հիշում ես, ես են դեմից էլ համաձայն չէ, որ եսի մեր աղբերն էր, սիրտս մի բան վկայեմ էր, էլի։ Անիծյատ։ Չերը։ Հավա։ Հետ։
Վարդանյան ջան, ես էր թրմածությունը աղբեր։ Մենք աղբերներ ենք, այդ ցատանեսուրը ֆիզբերը։ Ինչ հայեր աղբեր։ Չոքի, աղբերս լավ էլ ես, հա։ Չոքի։ Ահ, բերնեմ քեզ, մենք աղբեր չենք։ Ես դու Ռաֆոն, եղել է մի բան ասեք, չանեմ ցավը տանեմ։ Ինչ հա եղա, ինչ եմ արել Նիտո։ Լավ էլի, մերնեմ քեզ։ Մի խփի էլի աղբեր ակնցումը։ Ոնց ասեք այդ ձև աղբեր։ Եթե մի բան եմ Նիտո արել եմ կներեք, էլի աղբեր, աղբերական։ Խնդրում եմ, էլի աղբեր, աղբերական Նիտո։ Ինչ չի կարում գնքնարը։ Սլե։ Ես երբ եմ ես քո աղբեր եղի։ Ոնց աղբեր, հազար անգամ տեսել ենք Ռաֆայի մեծ աղբերն, հազար անգամ ասելա ոնց անենք, ինչ անենք։ Քո համար էլ խորոին բերդը ասացի, որ լավն այն աղբեր, քո ուզածով չէր։ Քո մերնեմ քեզ Ռաֆի տղեն եմ, ես Ռաֆի հիմա հալալ մեծ աղբեր ես, ցավը տանը։ Ինքը ոնց ասելա, ոնց որոշելա այդ ձևը մարը, ցավը տանը, աղբերական մի խփի էլի։ Այդ նորս հիշում արա Ռաֆին։ Շատ հեշտ մոռացար։ Թե ով ա քեզ մեծ ասրե, ով ա քեզ պրախոտ տվե, որ էսօր գող սլե էիր, հետի ում շնորիվ էիր, այն նոր ես Ռաֆոյի անունը հիշում, թե եմ երկու կոպեկ փող տեսար խառնվար իրար, հրա։ Հա՞։ Վարդանյան ջան, դա պրոստը մուտի լովկայի աղբեր, ես չհասկացա, ես ոնց կերա այդ մուտի լովկեն աղբեր։ Պրոստը փող, մող, սենց պրախոտ, մրախոտ, այնքան չեմ հասկանում ոնց եղավ իմ այդ աղբերը, դա ես ոնց կերա էսի աղբեր։ Ոնց կարա իմ այդ սենց բանը լնել աղբեր, քի ես այդ տղեն եմ։ Մնայի աշկերիս մեջ։ Հրաչին շի խփեցիր։ Աղբեր հետելեր մուտի լովկա։ Պրոստը կողքիները շախիկցին, ես էլ պայտակ իբր թասի բինգա, ես արեցի ձեպա։ Վարդանյան ջան, կարամ մի հատ Ռաֆոյի հետ խոսամ, ցավը տանեմ։ Չէ, Ռաֆոն քո հետ խոսալիք չունի։ Արա Սլե, ջոգիր փողը ոնց քեզ փչացրեց։ Այդ ու էլ ընգար այդ թուլեքի խելքին, դրա համար վերջը տայեսի եղավ։ Ապր, սաղ այդ փողներ, աղբեր, ես չեմ է ջոգում, ես ոնց այդ կտերը կերա, ոնց մտա դրա տակ, աղբեր, աղբեր, ես տենց տղա չեմ, ցավը տանեմ, Վարդանյան ջան, ինձ սաղեր տեք ճանաչում եք, աղբեր, պրոստը չգիտեմ ոնց եղա, ոչ մի բացատրությունը չեմ կարատան, որ ջոգես ինչ եմ ասում, աղբեր, Վարդանյան ջան, խնդրում եմ քեզ, աղբերական մի խփի, ինձ պրախոտ տու, աղբեր, շամպես կծառայեմ քեզ, մերնեմ քեզ, մի հատ շանս տու ու վսյո, աղբեր, տղավարի խոսք եմ տալի։ Алло. Да, он сделал это. Да, он сам. Вас понял. Ну, грохнул его. А, молодцы. Երևան։ Շատ։ Հա, արի աղբեր, արի։ Ես ու՞ն ես մեռնա զանգելով, այ աղբեր։ Հա։ Նայ։ Օրա։ Էս ինչքան եմ զանգել ես այ աղբեր։ Այ ոչ էլ անջատել եմ, գիտես, չէ։ Աղբեր ջան, ուշադիր եղի, ցավը տանը, պայտակ։ Պետք է սլնեմ, զանգում ենք։
Չկա, ցավը տանեմ։ Արա հա, ախպեր, ճիշտ ես ասում։ Պրոստ ճղայնացած էի, ասի, գցե մի կոմ թող էդ հա։ Ապեր, տղերքից մարդ է գալու, դրսից մի հինգ օրով, իմ շաբաթով։ Ասի ստիկով կանեմ ավտոյա, բանա, պետք առնելու իրար հետ, գործը անեք, ախպեր, փող աշխատեք։ Հա, հեչ, ախպեր, կարա լինի սփոճանում, հենա, մայ բախները կանգնած են, թազա բաներ են բերել։ Դրա համար ուշադիր եղի, զանգում ենք, չկաս։ Սփո, մի հատ մոմենտ կա, աշկից ոնց որ տոշնի է, ասի առաջինը քեզ ասեմ։ Ինչ հա, որ ախպեր։ Սպո, Սլեն Մոսկվայ, հա։ Հա, ախպեր, ինչ կա, որ ես էլ հետը բդի էթ հայի։ Ուրեմն լսի, Փարիսը զանգեց, Մոսկվայում ոնց որ սխոտքի ժամանակ ռասկարանավատ են արեսել էին, հետոլ խապել է։ Ես ինչ ես ասում, ախպեր, հաստատա։ Չջոգ, Իսպո, ես իմ խոսքեր ինչ ես հավատում։ Որ ախպեր, նեզ բան ես ասում։ Հա, հա, տոչնի է, մենակ էր գնաց է Մոսկվա։ Հա, ախպեր, ես պտի էթ հայի հետը, ուղակի Սլեն ասես կարևոր բան կա, ես մի օրով գետամ կգամ, ես տե գործ ունեի անել։ Դե նա հաշվի բախտըդ բերել, ասպո, նորից եկել ես աշխար, թե չէ քեզ էին գրգելու ընդեղ վերևները։ Որ ախպեր, ես ինչ ես ասեմ, որվան, այն փողերի թեմաները, չերեղավարը ոնց ենք անելու, որ սաղմանած վզի սարան։ Ես ինչ ես պնդ-պնդում արա։ Ախպեր, ես այդ փողերը, ծուցակները չգիտենք ինչ անելու, ախպեր։ Չնայած չկա չարիք առանց բարիք, չարջ։ Սլեն գնաց, հոմարա տեղ բացվելու, ախպեր ես։ Արասպո, այս դու պես սանդ կարի չես, հա։ Խորո ջան, կլխարգի միշտ կլուխը ծիկ է, և ասեցինք, ծերեգը դուրս մի կար, համարդ կես ժանաչումը։ Հեղավ, հեղավ։ Հա, և մասկան չմ որանաս, թեմ կդել պագի։ Հա, Ռաֆի ջան, ճիշտ ես ասում, կանեմ։ Ես կում մամմակ։ Եվրոպա ազատ բարքեր, մեր խորակիրն է։ Ինչպես միս, էր ժամին, ձերետ, ես, կարաչկը, ինչպես եք, ինչ է ուզում ասեի։ Ես ով արայցի։ Սրան պտի պատժենք։ Բա ես կոցավ տանը։ Ոնց գտնենք սրան բա։ Գեցիրի մա, գտնեմ ես ասում։ Վեյսբուկով չէ։ Եսա, կարա անունով։ Աբրես։ Հելը մերով է։ Միրով է ասենք ես։ Բարև կարա ջան, ոնց ես։ Ես Ռաֆին եմ, հիմա կեզ էի նայել լայվի մեջ, Facebook, ամենչ նորմալա։ Հա, շատ սիրեցի։ Լա, մերսի, մերսի, երբ կրնանք դեսնվիլ միասին, մի քիչ խոսանք ես տեմայով։ Շատ լավ, շատ լավ, եղավ, ինձ համարը դու ուղարկի, որ խնդրեմ, եղավ, see you, see you։ Ռաֆի, սիյուն որն էր։ Հորոջան, հերենց լեզվով գտեսնեմ ինքնա։